Ողջունում եմ նորից մեր Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ուրեմն մենք ուսումնասիրում ենք Կորինթացիս գիրքը, այսօր հասել ենք արդեն 15-րդ գլխին։ Իհարկե մենք անցած անգամ լեզուների պարգևի մասին զրուցեցինք երեքշաբթի օրը եւ այսօր մենք կնայենք Կորինթացիս 15-րդ գլուխ։ Առաջի Կորինթացիս 15-րդ գլուխ, որ շատ եմ հանդիպում եւ համացանցում եւ առօրյա կյանքում մարդիկ խոսում են, վիճում են, վիճարկում են Հիսուսի հարությունը եւ առհասարակ մեր Տիրոջ երկրորդ գալուստը։ Բայց միասին մենք հիմա կնայենք Պողոս առաքյալի խոսքը մեր Տիրոջ հարության մասին եւ երկրորդ գալուստի մասին։ Եվ ինչպես միշտ ես ասենք առհասարակ մարդկանց միշտ Հիսուսի երկրորդ գալուստի մասին զրուցելով ասում են, որ կապ չունի դուք կամ ես հավատում ենք թե չէ, միևնույն է, մեր Տերը գալու է։ Դա մարգարեությունը, որ Սուրբ Գիրքը ասում է, որ Տերը գալու է, անկախ քո եւ իմ հավատալուց կամ չհավատալուց։ 15-րդ գլխում Պողոս առաքյալը խոսում է հարության մասին։ Եկեք միասին կարդանք առաջի երկու համարները, մենք բոլորը չենք կարդա, տանը դուք գուցե ավելի ժամանակ կտրամադրեք, մանրամասը կկարդաք ամբողջ գլուխը։ Առաջի համարից. իմացնում եմ ձեզ եղբայրք այն ավետարանը, որ ավետարանեցի ձեզ, որն էլ ընդունեցիք, որի մեջ էլ կանգնած եք։ Պողոս առաքյալը կորինթացիներին ասում է, որ դուք լսել եք այդ ավետարանը եւ հավատացել եք եւ դրա մեջ կանգնած եք, արմատավորված եք, որով փրկվում եք այն բանով, որ ձեզ ավետարանեցի, եթե, տեսեք, եթե է դրված, եթե ամուր բռնեք նրան, եթե զուր տեղը չեք հավատացել։ Ինչ է ուզում ասի առաքյալը զուր տեղը չեք հավատացել։ Իհարկե, հետո առաքյալը այստեղ մենք արդեն բաց ենք թողում, նա խոսում է իր հավատից, առհասարակ հրյաների հավատից եւ 12 համարից շարունակում ենք։ Բայց եթե Քրիստոսը քարոզվում է, թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։ Ուրեմն առաքյալը մենք առաջի երկու համարներում կարդացինք, ավետարանը դուք ընդունում եք, դուք դառել եք քրիստոնյա, ամուր կանգնած եք հավատքի մեջ, բայց եթե դուք ասում եք, որ հարություն չկա, դուք ուրեմն չունեք այդ հավատը։ Շարունակենք, առաքյալը ամեն բան ասում է։ Եթե մեռելների հարություն չկա, 13 համարը, ապա Քրիստոսն էլ չի հարություն առել։ Եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եթե դու հավատում ես Քրիստոսին, բայց հարությանը չես հավատում, որ Քրիստոսը պետք է մարդկությանը հարություն տա, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել։ Առաքյալի տրամաբանությունը, որը Սուրբ Հոգով նա ասում է մարդկությանը։ Ոչ միայն հավատացյալներին է դիմում առաքյալը, այլ բոլորին, կապ չունի դու հավատացյալ ես, թե հավատացյալ չես։ Եթե դու քրիստոնյա ես կոչվում, բայց չես հավատում հարությանը, առաքյալը ասում է դու կոչվելու իրավունք չունես։ Շարունակենք։ Եվ մենք էլ Աստծո սուտ վկաներն ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվավ, որին չհարուցեց, եթե արդար եւ մեռելները հարություն չեն առնում։ 14 համարը, որովհետեւ եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսը էլ հարություն չի առել։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը եւ դեռ ձեր մեղքերի մեջ եք։ Եթե Քրիստոսը հարություն չի առնում, եթե մեռելները հարություն չեն առել, ուրեմն Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մահը չի հաղթել, ուրեմն մեղքը Քրիստոսը չի հաղթել, ու դուք չունեք որևէ փրկություն, ու դուք մեղավոր եք ու կմնաք մեղքի գերի։ Բայց առաքյալը ասում է Քրիստոսը հարություն է առել։
Եվ 18 համարը, ուրեմն նրանք էլ, որ Քրիստոսումը ննջեցին, կորան, որովհետև բոլորը Քրիստոսի ապագա կատարած սխրանքի հաշվով են հարություն առել։ Եթե Մովսեսը կամ մի քանիսը մինչև Քրիստոսի աշխարհ գալը, որոնց Եղիան, Եղիսեն հարություն տվեցին, ապա Քրիստոսի ապագա հարության շնորհիվ են նրանք հարություն առել։ Իսկ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն նրանք էլ հարություն չեն առել։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մինչև հիմա բոլոր ապրածների ճակատագիրը, վաղվա փրկությունը կորած է։ Եվ 19 համարը տեսեք առաքյալը ինչ է ասում։ Եթե միայն այս կյանքում ունեք հույս Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի եք։ Այսինքն, եթե դու միայն Քրիստոսի հետևից գնում ես այս կյանքում հաջողություն ունենալու, այս կյանքում ապահով լինելու, այս կյանքի բարիքներից օգտվելու, եթե քո միայն նպատակը Քրիստոսին փնտրելու դա է, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ես։ Որովհետև Քրիստոսը քեզ կանչեց հավիտենականությունը տալու համար, հարությանը արժանացնելու համար։ Եվ եթե ամբողջ Քրիստոսի ծառայության, երկրավոր ծառայությունից հանում ես հարության գաղափարը, առաքյալը ասում է ձեր հավատքը ունայն է, եթե Քրիստոսի հարությանը չես հավատում։ Ունայն է Քրիստոսի տառապանքը, խաչվելը, եթե հարությանը չես հավատում։ Բայց հիմա 20 համարը, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից, ինքը ննջածների առաջնեկ եղավ, որովհետև միայն իր արժանինքներով, իր մահը հաղթելու շնորհիվ շատերը ունեցան հարություն։ Եվ այսպես բացատրելով, թե ինչպես է մահը հաղթվում եւ ինչպես է մեղքը մտել աշխարհ, առաքյալը բացատրելով մեզ գալիս է 21 համարը, ուրեմն որովհետև մարդով եղավ մահը եւ մարդով էլ մեռելների հարությունը։ Քանզի ինչպես Ադամով ամենքը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենքը կենդանանում են։ Եվ ամեն մեկը իր կարգումը, ես կուզեմ, որ այս համարը դուք հիշեք, սիրելիներ, 23 համարը։ Եվ ամեն մեկը իր կարգումը, առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները։ Ինչ է ուզում ասի առաքյալը։ Ինչպես Քրիստոսը հարություն առավ, այնպես էլ Քրիստոսինները, Քրիստոսի զավակները, Աստծո որդիները պետք է հարություն առնեն։ Ահա ես կասեի այս ամբողջ այս թեմայի, հարության թեմայի ամենագլխավոր միտքը եւ ամենագլխավոր խոսքը։ Ինչ է ասում, ինչպես եւ ամեն մեկը իր կարգումը, առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները նրա գալու ժամանակում։ Երբ երկրորդ գալուստի ժամանակում, նրա գալուստի ժամանակում։ Առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո Քրիստոսինները։ Ինչպես Քրիստոսը, այնպես Քրիստոսինները։ Ինչպես Հիսուսը հարություն առավ, այնպես պետք է քրիստոնյաները, ովքեր որ հավատացել են նրան, ապրել են նրանով, կիսել են նրա ցանկությունը, երազանքը, ովքեր գնացել են նրա հետևից, իրենց կյանքը տվել են Քրիստոսին, նրանք էլ որ ննջել են, նրանք էլ Քրիստոսի պես պետք է հարություն առնեն, երբ երկրորդ գալուստի ժամանակ։ Եվ 25 համարը, որովհետև պետք է որ նա թագավորի, եւ այստեղ ասում է մեղքի հաղթանակի մասին, որ Հիսուսը մահը եւ մեղքը, երբ որ հաղթանակեց, գալու է երկրորդ անգամ, եւ 29 համարը,
Ինչ կանեն մեռելների համար մկրտվողները, եթե արդարև մեռելները հարություն չեն առել։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, մինչև հիմա մեռած է, ինչպես հասկանանք։ Եթե մեռելը հարություն չի առել, այդ դեպքում մեռելի համար ոնց կարելի է մկրտվել հարության համար։ Մկրտվել հարության համար, երբ որ դու մկրտվում ես իր անունով, իր հեղինակությամբ, երբ որ ինքը դեռ հələ հարություն չի առել, մահացած է։ Առաքյալը ասում է դա տրամաբանական չի։ Բոլորը մկրտվում են հարության համար, հարություն առած, մահը հաղթած Փրկչի շնորհիվ։ Եվ ինչու ենք մենք ամեն ժամանակ վտանգի մեջ, առաքյալը խոսում է սրա մասին, եւ իր տառապանքների մասին 33 համարում ասում է չար ընկերակցությունները ապականում են բարի վարքը եւ 35 համարից բայց մեկը կասի մեռելները ինչպես հարություն կառնեն։ Հիմա խոսքը գնում է արդեն թե ինչպես են մեռելները հարություն առնում։ Օրերս համացանցում նայում եմ լրագրողը հարց է տալիս հյուրին, արդյոք պետք է գա Քրիստոսը այդ հարցը։ Եվ հյուրը պատասխանում է այո իհարկե պետքա գա, եւ լրագրողը ասում է ինչպես պետքա նա գա կրկին աշխարհ, չէ որ ինքը մեր մեղքերը վերցրեց, այսինքն մեր մեղքերը վերցրել է Հիսուսը, հիմա ոնց է ինքը գալու կամ ինչ ձևով է գալու։ Աշխարհը այսօր քննարկում է այդ հարցը։ Հիսուսը արդյոք գալու է կրկին։ Արդյոք մարդկությունը փրկության արժանանալու է թե չէ։ Եվ տարբեր այս առիթով տարբեր թեմաներ կան, ոմանք ասում են, որ մարդիկ մահացան, այնուհետև պետքա ինչ մահից հետո գնում են երկինք, այսպես ասած հոգին գնում է երկինք։ Սիրելիներ, բայց Սուրբ Գիրքը մեզ ինչ է բացատրում, որ հոգիներ դրանք ովքեր են։ Կենդանի մարդիկ։ Երբ որ ասում են սենյակում քանի հոգի կան, դրանք մեռածներին նկատի ունեն, թե կենդանիներին։ Իհարկե կենդանիներին։ Երբ որ ասում են ձեր տանը քանի հոգի է ապրում, ում նկատի ունեն, մեռածներին թե կենդանիներին։ Կենդանիներին, սիրելիներ, ողջերին։ Որովհետև հայերենում էլ մարդկանց ասում են քանի հոգի եք, դա նկատի ունի կենդանի մարդկանց։ Եվ Աստվածաշնչում էլ Ծննդոց հենց երկրորդ գլխում 7-րդ համարում Աստված ասում է հողի փոշուց շինեց մարդը եւ նրա ռնգած մեջ կենդանության շունչ փչեց Աստված եւ մարդը ինչ դառավ կենդանի հոգի։ Սուրբ Գիրքը անգամ բացատրում է։ Ուրեմն կենդանի հոգիներ, ովքեր ապրում են, ովքեր պետքա ապրեն, ովքեր ծառայում են Հիսուսին եւ պետքա եթե գա պահը ննջեն եւ Քրիստոսի գալուստի ժամանակ հարություն առնեն։ Սուրբ Գիրքը առհասարակ, տեսեք ինչ է ասում այս առիթով Պողոս առաքյալը։ Բայց մեկը կասի, ուշադիր, 35 համարը, մեռելները ինչպես հարություն կառնեն։ Եվ թե ինչ մարմնով կգան, մարմին թե հոգի, թափանցիկ ինչ որ մի բան, ինչ մարմնով պետքա մարդը հարություն առնի։ Անմիտ, ասում է Պողոս առաքյալը, այն որ դու սերմում ես, չի կենդանանա, եթե չմեռնի։ Բայց ոմանք ասում են մարդը երբ որ մեռնում է, նրանից այսպես ասած, ճակերտավոր հոգին գնում է երկինք։ Ուրեմն մարդը չի մեռնում, սիրելիներ։ Փաստորեն սատանան ճիշտ է ասում, որ մարդը մահից հետո չի մեռնում։ Նրանից դուրս է գալիս որևէ երկրորդ գիտակից հասկացող անձնավորություն, ով գիտի շոշափել, ով գիտի շնչել, ով գիտի տեսնել, վերևից նայել եւ տեղափոխվում է երկինք։ Այսինքն այստեղից իր բնակության վայրը տեղափոխվեց երկինք, չմահացավ։
Ահա փաստորեն ստացվում է, որ սատանան ճիշտ էր։ Նա չմեռավ։ Բայց առաքյալ ասում է անմիտ, եթե չմեռնի, չի կարա հարություն առնի։ Ուրեմն ի՞նչն է մեռնում, մարմինը, հոգին ապրում է, որտեղ ենք տեսնում այսպիսի խեղաթյուրում, Աստվածաշունչը նման բան մեզ չի ներկայացնում։ Սուրբ Գիրքը մահացածներին կոչում է ինչպես ննջեցյալներ, ննջեցյալներ։ Եվ Աստված Ադամին ինչ ասեց, հողեիր, հող դառնաս։ Մարդու վերջնական տեղը Աստված ցույց տվեց, մինչև որ նրան կարժանացնի Քրիստոսի շնորհով հարության մասին ենք խոսում։ Դրա համար, սիրելիներ, ինքը մեր Տերը Հիսուս Քրիստոսը անգամ երբ որ քարոզում էր, Հովհաննեսի ավետարան 5-րդ գլխում 28 համարում ինչ է ասում, ժամանակ կգա, այսինքն Հիսուսը նշում է, որ դեռ ժամանակը չէր եկել, ժամանակ կգա, որ ամենքը, որ գերեզմաններում են, որտեղ են գերեզմաններում, նրա ձայնը կլսեն և հարություն կառնեն, իհարկե ոմանք արդեն դեպի կյանքի հարություն, ոմանք դատաստանին, բայց Հիսուսը ասում է, որ ամենքը որտեղ են գերեզմաններում։ Սիրելիներ, մեծ խաբեություն է սրա մասին տարբեր լուրեր տարածել համացանցում։ Եվ առաքյալը ասում է անմիտ, այն որ չի մեռնում, հարություն չի կարա առնի։ Եթե անձը, գիտակից անձը, նա չի մեռնում, այլ նա գիտակցաբար տեղափոխվում է երկինք կամ որևէ մի այլ տեղ, ապա ինչ հարության մասին է խոսում, առաքյալը դա է ասում, ապա ինչ հարություն, նա պետք է մեռնի, որ հարություն առնի։ Եվ շարունակենք, եւ այն, որ սերմվում է, ոչ թե այն մարմինն է սերմում, որ պիտի բուսնի, այլ մերկ հատը, թե ցորենի լինի, թե ուրիշ սերմունքների։ Ցորենի օրինակով առաքյալը բերում է օրինակ։ Նա պետք է մեռնի, որ նորը ծլի։ Եվ Աստված մարմին է տալիս նրան, ինչպես կամենում է սերմունքներին ամեն մեկին իրանց մարմինը։ Ամեն մարմին միևնույն մարմինը չի։ Ուրիշ է գրածա, ուրիշ է մարդկանց մարմինը, ուրիշ է անասունների մարմինը, ուրիշ է ձկների մարմինը, ուրիշ է թռչունների մարմինը։ Ինչու է առաքյալը սա բացատրում, որովհետև մենք հեսա կհասնենք, ինչ է ուզում նա ասի, շարունակենք, ուրիշ է երկնավորների փառքը, ուրիշ է լուսինը, դուք տանը կկարդաք և 42 համարից, այնպես էլ մեռելների հարությունը, հիմա անցնում է մարդկանց, սերմվում է ապականությունով և հարություն է առնում անապականությունով, ապականությունը որն է սիրելիներ, մեղքով ներծծված մարմինը, ինչու, այս մարմինը ունի կիրք, այս մարմինը կնճռոտվում է, այս մարմինը ունի տարբեր արատավորություն, այս մարմինը առաքյալը ասում է, որ սրանով չենք կարող արժանանալ փրկության, և տեսեք, այնպես էլ գրված է 45 համարը, թե առաջի Ադամը կենդանի շունչ եղավ, երկրորդ Ադամը կենդանարար հոգի, սա Քրիստոսին է վերաբերվում, և 48 համարը արդեն, ինչպես հողեղենը, այնպես էլ հողեղենները, և ինչպես երկնավորը, այնպես էլ երկնավորները, և ինչպես հողեղենի պատկերը հագանք, երկնավորի պատկերն էլ պիտի հագնենք, ասում է առաքյալը։ Պարզ բացատրում է, որ ինչպես Քրիստոսը հարություն առավ, այնպես էլ մենք պետք է Քրիստոսի նման մարմին ունենանք։ Դուք հիշում եք այն համարը, որ սկզբում ասի հիշեք, որն էր դա 23 համարը, և ամեն մեկը իր կարգումը, առաջի պտուղը Քրիստոսը և հետո Քրիստոսինները։ Հիմա այստեղ էլ նույն միտքն է առաքյալը նշում, և ինչպես հողեղենի պատկերը հագանք, երկնավորի պատկերն էլ պիտի հագնենք, սիրելիներ, ինչպես Քրիստոսը հարություն առավ։ Ինչպես։
Շատերը այս հարցն էլ այսօր վիճարկում են, որ Քրիստոսը հոգի էր։ Ոչ, սիրելիներ, Քրիստոսը հարություն առավ մարմնապես։ Եվ դրա մասին մենք կարդում ենք հստակ Քրիստոսի խոսքերը։ Բացեք ինձ հետ Ղուկաս ավետարանիչ 24-րդ գլուխը։ Հիսուսը ինքը բացատրում է։ Ղուկաս ավետարանիչ 24-րդ գլուխ։ 24-րդ գլուխ Ղուկաս ավետարանիչ եւ մենք ձեր հետ միասին կարդում ենք 36 համարից 24-րդ գլխի։ Երբ որ հարությունից հետո աշակերտները միաբանված էին եւ գրված է որ հրյաների վախից վերնատանն էին նրանք հավաքվել, 36 համարից կարդում ենք. Եվ նրանք այս խոսելիս Հիսուսը ինքը կանգնեց նրանց միջումը եւ նրանց ասեց. խաղաղություն ձեզ։ Եվ նրանք զարհուրելով վախեցան, համարում էին թե ինչ ոգի են տեսնում։ Եվ նրանց ասեց. ինչու եք շփոթված։ Ինչու համար խորհուրդներ են վերկանում ձեր սրտերում։ Տեսեք իմ ձեռքերը եւ իմ ոտքերը, որ ես ինքս եմ։ Շոշափեցեք ինձ եւ տեսեք, որովհետեւ ոգին, մարմին եւ ոսկոր չունի, ինչպես ինձ եք տեսնում, որ ունեմ։ Ես ոգի չեմ, մարմնապես եմ ես ձեր մեջ կանգնել, շոշափեք ինձ, տեսեք։ Եվ սա որ ասեց, ձեռքերն ու ոտքերը ցույց տվեց նրանց, եւ քանի որ դեռ չէին հավատում ուրախությունից եւ զարմացած էին, ասեց նրանց. կերակուր ունեք այստեղ։ Եվ նրանք խորոված ձկան կտոր տվին նրան եւ մեղրախորիս եւ առավ կերավ նրանց առաջին։ Հիսուսը կերակուր էլ կերավ նրանց առաջ։ Նա ոգի չէր, նա մարմնապես էր հարություն առել։ Առաքյալը ասում է ինչպես Քրիստոսը, այնպես Քրիստոսինները։ Ինչպես հողեղենի մարմինը առանք, այնպես էլ Քրիստոսինը պետք է հագնենք։ Եվ վերջնականապես 51-րդ համարից առաքյալը բացատրում է եւ ամփոփում։ Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կննջենք, դարձյալ ննջել բառն է, այլ ամենքս կփոխվենք, հանկարծ մի ակնթարթում, հետին փողի ժամանակին, որ փողի մասին է խոսում։ Առաքյալը մի այլ տեղ էլ խոսացել է այս փողի մասին։ Ով կհիշի։ Առաջի Թեսաղոնիկեցիս, բացեք, Առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ, Առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 12 համարից։ Մենք էլի հետ կդառնանք դեռ այնտեղ Կորինթացիներին։ Առաջի Թեսաղոնիկեցիս 4 գլուխ 12 համար։ Չեմ կամենում եղբայրք, որ տգետ լինեք ննջեցյալների նկատմամբ։ Տգետ, այսինքն անտեղյակ։ Ում նկատմամբ ննջեցյալների նկատմամբ։ Որ չտրտմեք ինչպես ուրիշները, որ հույս չունեն։ Որտեղ ուրիշները հարության մասին չունեն հավատք եւ հույս չունեն։ Որտեղ եթե հավատում ենք, որ Հիսուսը մեռավ եւ հարություն առավ, այնպես էլ Աստված ննջեցյալներին Հիսուսի ձեռով կբերի նրա հետ։ Ինչպես առաքյալը բացատրում է 14 համարից։ Որովհետև սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքով։ Ում խոսքով։ Տիրոջ խոսքով։ Այս հերթականությամբ է լինելու հարությունը եւ Տիրոջ գալուստը, ասում է։ Որովհետև սա ենք ասում ձեզ Տիրոջ խոսքով, թե մենք, որ կենթանի մնացած ենք, մինչև Տիրոջ գալը, ննջեցյալներից չենք առաջանա։ Ուր։ Երկինք։ Ոչ ոք առաքյալ ասում է չի առաջանա երկինք։ Ինչու։ Որովհետև ինքը Տերն էլ բացատրում եւ սովորացնում էր։ Երբ որ Հիսուսի բարեկամ կոչվող Ղազարոսը մահացավ, Հովանես ավետարանչի 11-րդ գլխում է գրված, որ Հիսուսը մի քանի օր ուշացավ։ Եվ երբ որ գալիս է արդեն Ղազարոսին մոտ,
քույրը Մարթան, եթե չեմ սխալվում Մարթան է լինում, Մարթան ընթառաջ է գալի Հիսուսին եւ ահա գրված է 21 համարում եւ Մարթան ասեց Հիսուսին Տեր, եթե այստեղ լինեիր իմ եղբայրը չէր մեռնի, բայց հիմա էլ գիտեմ, թե ինչ որ Աստվածանից խնդրես, Աստված կտա քեզ։ Հիսուսը նրան ասեց, քո եղբայրը հարություն կառնի։ Մարթան նրան ասեց, գիտեմ, որ հարություն կառնի հարությունումը հետին օրը։ Որովհետև Հիսուսը բոլորին բացատրում էր հարության մասին եւ 6-րդ գլխում էլ Հիսուսը ինչ է ասում։ 6-րդ գլխում Հովանեսի, որովհետև ես իջա երկնքից, որ ոչ թե իմ կամքը անեմ, այլ իմ ուղարկողի կամքը, սա է ինձ ուղարկող հոր կամքը, որ այն ամենը, որ նա ինձ տվեց, նրանցից չկորցնեմ, այլ հետին օրումը հարուցանեմ նրան։ Երբ հետին օրումը։ Հիսուսը ասում է, որ մինչև այդ բոլորը, ամենքը 5-րդ գլխում 28 համարում որտեղ են գերեզմաններում։ Եվ երբ եմ հարություն տալու հետին օրը, երկրորդ գալուստին։ Եվ Մարթան էլ ինքը այդպես սովորել էր։ Եվ Հիսուսին իր եղբոր համար ասում է, գիտեմ, որ պետք է հարություն առնի հետին օրը։ Հիսուսը բոլորին ասում էր, որ հարություն է լինելու հետին օրը։ Եվ առաքյալը Թեսաղոնիկեցիների գրքի մեջ ասում է, որ փողը կփչի, իսկ մինչև այդ ննջեցյալները մենք չենք առաջանա ննջեցյալներից։ Տեսեք 14 համարը, առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 14-րդ համարը, թե մենք մինչև Տիրոջ գալը ննջեցյալներից չենք առաջանա։ Երկինք չի գնալու ոչ ոք մինչև Տիրոջ երկրորդ գալուստը։ Որովհետև 15 համարը, որովհետև ինքը Տերը հրամանով, հրեշտակապետի ձայնով եւ Աստծո փողով վայր կգա երկնքից եւ Քրիստոսով մեռելները առաջ հարություն կառնեն։ Ահա գործողությունների հերթականությունը։ Քրիստոսը գալիս է, մեր Տերը, իր հրեղեն ձայնով, իր մեծաձայն փողի նման ձայնով, ձայնա տալիս Քրիստոսով ննջեցյալներին, իր զավակներին եւ նրանք հարություն են առնում։ Եվ հետո մենք, որ կենթանի ենք մնացած, նրանց հետ։ Ինչ? Արդեն Կորինթացիների մեջ 15-րդ գլխում ասում է, փողի ժամանակ մենք մի ակնթարթում պետքա փոխվենք եւ ննջեցյալները, երբ որ հարություն առնեն, մենք պետքա փոխվենք եւ այդպես Քրիստոսի հետ երկնքում ապրենք։ Տեսեք, հիմա հետ ենք դառնում արդեն այստեղ, մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք, հանկարծ մի ակնթարթում, հետին փողի ժամանակին, որովհետև փողը կփչի եւ մեռելները հարություն կառնեն անապականելի ուրիշ մարմնով, որովհետև ասում է մարմինն ու արյունը, այս մարմինն ու արյունը երկինքը չի ժառանգի։ Եվ մենք կփոխվենք վասնզի 53 համարը 15-րդ գլխի վասնզի պետք է որ այս ապականացուն հագնի անապականությունը եւ այս մահկանացուն հագնի անմահությունը եւ երբ որ այս ապականացուն անապականությունը կհագնի եւ այս մահկանացուն անմահությունը այն ժամանակ կլինի այն խոսքը որ գրված է թե մահը ընկղվեցավ հաղթության մեջ ով մահ ուր է քո խայտոցը գերեզման ուր է քո հաղթությունը ահա հարության մեծ ավետիսը այն բարի լուրը, որ Տերը մեզ բացատրում, որ Տերը իր առաքյալի բերանով մեզ բացատրում է հարության ամբողջ ընթացքը, բայց եթե հարությունը չկա, առաքյալը այն սկզբում ասեց, ունայնա քո հավատը, փուչա քո հավատը, ու եթե մենակ այս կյանքի համար հույս ունես Հիսուսին, ամեն մարդկանցից առավել ողորմելի ես, թող Տերը տա, որ մենք այս հույսով ապրենք, այս հույսի համար քարոզենք եւ այս հավատով ուրիշներին կարողանանք լուսավորել հարության մեծ հույսով։ Թող Աստված օրհնի մեզ բոլորի սիրելիներ ջան։ Ամեն։